Կաթողիկոսը ոնց կարա կույս լինի, երբ որ լակոտներ ունի։ Նիկոլ Փաշինյանին ընտրել ա ժորթի 70% որ չասեմ, 75%-ը 100% ընտրել ա։ Իսկ իրան ընդամենը հանցագործներն են նստացրել, թաքցրել են մարտի 1-ի սպանությունը, սպանդը ծածկել են, մինչև իրան նստացրել են այդ հանցագործները։ Այնտեղ ստիպել են բոլորին, ահաբեկել են, ստիպել են, որ ձայները տան ու նստացրել են ընդամենը դրանք։ Հիմա ժողովուրդը իրեն չի ուզում։ Սերժիկը, Ռոբը, այդ արնաերախ Ռոբերտ Քոչարյանը, մարդասպան, նարկոման խաղամոլ Սերժը, թե մյուս տականքները ինչ են ուզում, դա իրանց խնդիրն է, իսկ ժողովուրդը իրենց չի ուզում։ Թող մի հատ ստորագրահավաք անեն, տեսեն որ մեկը ավելի շատ ձայն կհավաքի։ Այստեղ ոչ էլ Նիկոլ Փաշինյանի կամ մյուսի, սա ժողովուրդը չի ուզում, որ ինքը լինի կաթողիկոս, ինչ կապ ունի Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանի մասին չենք խոսում։ Մենք չենք ուզում, որ իրա նման սատանան լինի մեր կաթողիկոսը։ Պլյուս դրան էլ, որ ապացուցվեց, որ ինքը ունի ապօրինի զավակներ։